Բարի երեկո։ Կարծում եմ բոլորը տունակ լավ տրամադրություն անկախ ամեն ինչից, քանի որ եղանակը արդեն բավականին այսպես դրական է ներգործում բոլորիս վրա։ Արևը տրամադրում է եւ ջերմությունը տրամադրում է, որպեսզի մենք բոլորս լինենք դրական եւ ունենանք դրական տրամադրվածություն։ Իհարկե դեռ շարունակվում է բոլորիս մեկուսացումը, շարունակվում է այս անհասկանալի որոշակի շրջանը, եւ այսօր կցանկանայի մի փոքր նորից խոսել ընդհանուր առմամբ այս շրջանի առանձնահատկությունների մասին, ինչու՞ չէ նաեւ դրական կողմերի մասին, բայց կցանկանայի նաեւ ներկայանալ, որովհետեւ էջում ունեմ նոր հետևողներ եւ գիտեմ, որ շատերդ նոր եք միացել եւ չգիտեք, թե ես ով եմ եւ ինչ գործունեություն եմ իրականացնում։ Ես Վարսիկն եմ, մանկական հոգեբան եմ, աշխատում եմ երեխաների հետ եւ իրենց ծնողների։ Երկար արդեն շրջան որոշակի ձևով փորձում եմ ուսումնասիրել եւ հասկանալ այս շրջանում, ինչ հատկապես կարանտինի շրջանում, ինչը հետաքրքիր կլինի, ինչպես կարելի է ավելի արդյունավետ կազմակերպել երեխաների առօրյան եւ տարատեսակ հարցեր եմ ստանում։ Այսօր կփորձեմ նաև այդ հարցերի որոշ հատվածին պատասխանել եւ ընդհանուր, այսինքն նաև մեր զգացողությունների, մեր հույզերի մասին խոսել։ Կարծիք կա, որ հիմա մի փոքր կա ավելի մեր հույզերն ու զգացողությունները մի փոքր մեղմվել են այն տեսանկյունից, որ եթե առաջին օրինակ շաբաթների ընթացքում մենք կենտրոնանում էինք ինֆորմացիա ստանալու, այդ ինֆորմացիան վերլուծելու վրա եւ մեր ամբողջ ժամանակը կենտրոնացնում էինք ինքներս մեզ հասկանալու, տեղի ունեցող երևույթներին արձագանքելու, հիմա ավելի կենտրոնացած ենք ժամանակը ճիշտ կառավարելու եւ այս ժամանակը ավելի արդյունավետ դարձնելու վրա։ Եվ ինչու՞ չէ նաև կենտրոնանալու այն մտքին, որ անկախ ամեն ինչից երեխաների կրթությունը, երեխաների առօրյան կարևոր է, եւ նաև շատ պետք է մեծ ուշադրություն դարձնել, որ յուրաքանչյուր, այսինքն այսպես բաց թողած օրը, յուրաքանչյուր բաց թողած շրջանը կարող է նշանակալից լինել։ Շատ երեխաներ, իհարկե դպրոցահասակները, իրենք հիմա գտնվում են online կրթական համակարգում, ուսուցիչները ոչինչ չեն խնայում, որպեսզի որքան հնարավոր է արդյունավետ լինի նրանց ուսուցանում այս օրերին, բայց կարծում եմ, որ մեր ծնողներից եւս շատ բան է կախված, որպեսզի երեխաների առօրյան եւ ընդհանուր այսպես ասած զբաղվածությունը տանը ավելի արդյունավետ լինի։ Գանք տարիքային խմբերից, որպեսզի ավելի մանրամասն ներկայացնեմ եւ պարզ լինի, թե ինչ անել։ Շատ-շատ հարցեր կան հենց նախադպրոցական տարիքի երեխաների համար, քանի որ այսպես ասած իրենց գործը ավելի դժվար է փոքրիկների, նրանք ունեին առօրյա, մանկապարտեզ էին գնում, շփվում էին, կարելի ասել նորմալ քնում էին, սնվում էին եւ ոչինչ չէր խանգարում նրանց երջանիկ լինելու համար։ Հիմա ամեն ինչ մի փոքր փոխվեց եւ նրանք ամբողջ օրը տանն են, չեն հասկանում ինչու են տանը, ինչու են բոլորը տանը։ Եվ ինչ անել։ Նախ պետք է հասկանալ ընդհանուր առմամբ երեխայի գրաֆիկը, այսինքն ինչպիսի ռեժիմ ունի երեխան, ինչ տեսակ զբաղվածություն ունի, եւ այդ զբաղվածությունից նաեւ ելնելով կազմակերպել իր մնացած գործունեությունը տանը։ Ցանկալի է, որպեսզի դուք ընտրեք եւ պահպանեք նույն ժամանակահատվածը, երբ երեխան սովորել իր համար ընդունելի էր արտնանար։ Ինչու՞, որովհետև ամբողջ իր օրը եւ ամբողջ իր էներգիան, իր հույզերը, իր զգացողությունները նաեւ կազմված են լինում այդ օրվա սկզբից եւ օրը ինչպես նա կսկսի եւ ընդհանուր առմամբ նաեւ ինչքան իր էներգիան կհերիքի ամբողջ օրվա համար։ Ունենալ մի պարզ բան, որ թե առաջին հատվածում օրվա եւ թե օրինակ վերջին հատվածում երեխայի գոնե որոշակի ինչ-որ մի ժամ, երկու ժամ զբաղվածության այսպես բավականին հատվածներ լինեն, օրինակ 1-ից 2 տարեկան երեխաների համար լինի որոշակի մանր մոտորիկայի հետ կապված աշխատանքներ, որոնք իհարկե երկարաժամկետ չեն, բայց բավականին օգնում են, որպեսզի երեխաները, որովհետև
գործունեությունով զբաղված լինեն։ Այս տարիքային խմբի համար շատ լավ և օգտակար է օրինակ խմորով աշխատանքները, որոնք առաջին հայացքից այսպես անվտանգ են այն իմաստով, որ այս տարիքային խմբին բնորոշ է որոշ բաներ ստանել բերանը և փորձել, նրանք դեռ այդ ձևով են ճանաչում իրենց շրջապատող աշխարհը, իսկ մենք նաև այդ շրջանում կարիք ունենք, որ երեխաները ունենան խոսքի զարգացում և որքան հնարավոր է, այսինքն նպաստենք երեխայի խոսքի զարգացմանը, քանի որ եթե օրինակ նա դուրս հնարավորություն կունենար դուրս գալու այլ երեխաների հետ շփվելու, այս շրջանում չկա այդ հնարավորությունը, կենթանի խոսք լսելու հնարավորությունը, ավելի շատ տան անդամների խոսքն է լսում, կազմակերպել որոշակի այսպես դասապրոցեսներ փոքրիկ երեխայի համար, ուսումնական զարգացնող պրոցեսներ, կենտրոնանալով խոսքի զարգացման վրա, դա 1-2 տարեկան խմբի համար։ Արդեն ավելի այսպես 2-3-4 տարեկան խմբի երեխաների համար կարելի է կազմակերպել ընդհանուր զարգացնող աշխատանքներ, դրան կարող են ընդգրկել օրինակ գույների ուսուցումը, տարածության մեջ կողմնորոշվելու հետ կապված խաղեր իրականացնել, շատ տարածված են օրինակ տնային պայմաններում պատրաստվող տվիստերները, որոնք շատ հետաքրքիր են, նույն գույնային երկու խնդիր են լուծում, այսինքն երեխան համ սովորում է գույները, համ որոշակի կողմնորոշում է ունենում ձախ և աջի հետ կապված, կարելի է միրգ բանջարեղենը սովորեցնել, տարվա եղանակները, սրանք բոլորը այն առաջնային, այսինքն հմտություններն են ու կարողություններն են, որոնք ցանկալի է, որ երեխան իմանա և կարողանա անել տվյալ տարիքային խմբում։ Արդեն ավելի դեպի դպրոց հաճախող երեխաների համար, մինչև դպրոց հաճախող երեխաների համար, 5.5 և 6 տարեկան խմբի համար շատ լավ կլինի օրինակ ուշադրությունը զարգացնող խաղեր կազմակերպել, հիշողությունը, որոնք արդեն, երբ նրանք հաճախ են դպրոց, ավելի իրենց ուսումնական պրոցեսը ձյուրին կանցնի և նոր ստացող ինֆորմացիայի նկատմամբ երեխաները ավելի ընկալունակ կլինեն։ Կար մի շատ տարալավ և տարածված խաղ, որը շատ-շատ են օգտագործում և շատ հասանելի է նման իրավիճակում, դա մոտ 10 առարկաներից բաղկացած խաղն է, մենք շարում ենք 10 առարկա, երեխան նայում է, մտապահում է առարկաները, հետո խնդրում ենք, որպեսզի շրջվի կամ աչքերը փակի, և երբ որ փակ է լինում երեխայի աչքերը, մեկ առարկա հեռացնում ենք շարքից, հետո երեխան բացում է աչքերը և խնդրում ենք, որպեսզի տեսնի, թե և մեզ ասի, որ առարկան չկա շարքում։ Սա բազմաֆունկցիոնալ խաղ է և այս խաղը կարելի է օրինակ ժամանակի ընթացքում ձևափոխել և խաղալ օրինակ առարկաները, որոնք դուք կընտրեք, ունենան տարբեր գույներ, խնդրել հիշել օրինակ շարքի 3-րդ առարկայի գույնը, կամ իրենց վրա որոշակի օրինակ թվեր կունենան, նախշեր կունենան և հիշել օրինակ այդ թիվը կամ նախշը։ Խաղերը բազմազան են և հիմա համացանցը ունի շատ լավ հնարավորություն, որ ամենայն փոքրիկ պլաստմասե շշից մինչև փոքրիկ ինչ-որ կտորը կարելի է խաղ պատրաստել երեխայի համար, պարտադիր չէ ունենալ շատ այսպես մեծ հարուստ միջոցներ, որպիսի այս օրերը երեխայի համար հետաքրքիր լինեն, կարելի է ընդամենը մի փոքրիկ բանից շատ մեծ ու հետաքրքիր խաղ կազմակերպել, նույն օրինակ գույների ուսուցման տեսանկյունից կարող եք առաջարկել տան մի հատվածում երեխան հավաքի բոլոր օրինակ կարմիր առարկաները կամ բոլոր կանաչ առարկաները, մեծ ու փոքրի տեսանկյունից եւս կարող եք առաջարկել, որ մի հատվածում հավաքի օրինակ մեծ առարկաները, մյուսում փոքրերը եւ այսպես շարունակ։ Կարծում եմ միջոցները շատ-շատ են և հետաքրքիր զգացողություն կա, որ այս կարանտինը մեզ բոլորիս օգնեց մի փոքր ավելի ստեղծագործ լինել, մեր այն թաքնված ստեղծագործական մտքերը, պատկերացումները առաջ բերել և մտածել էլ ինչ կարելի է անել, էլ ինչպես կարելի է այս իրավիճակից դուրս գալ։ Դպրոցահասակ երեխաների համար, հատկապես առաջին դասարանցիների համար է դժվար, այն տեսանկյունից, որ նրանք որոշակի շրջան արդեն տարուսուցումը տեղի էր ունեցել, սովորել էին այդ պրոցեսներին և հիմա օրինակ այդ նույնը նրանք պետք է կատարեն օնլայն տարբերակով։
Ինչ անել նման դեպքերում, քանի որ ակտիվ շրջան է, տարերն են սովորում եւ ինչպես կարողանալ այդ ամբողջ ինֆորմացիան մտապահել եւ վերարտադրել։ Անպայման օրվա մի հատվածում, օրինակ օրվա վերջում մինչեւ քնելը երեխայի հետ հիշել մեկ տար եւ այդ մեկ տարի հետ կապված մոտավորապես 10 բառ։ 10 բառերը արդեն հիշելուց հետո ամեն բառի հետ ինչ-որ զույգ կապել կամ գործողություն իրականացնել։ Փորձել օդում նկարել տվյալ տարը, հիշել թե ինքը ինչ տեսք ուներ։ Կամ փորձել, եթե արդեն որոշակի տա բոլոր իր ասած այդ բարի մեջ բոլոր իրանցած տարերը կան եւ նա կարողանում է գնել, օրինակ օթի մեջ գրել այդ տարը, այդ բարը։ Նման ձևով երեխայի մոտ մտապահվում եւ պահպանվում է բարը իր ամբողջությամբ, իր հիշողությունն է ակտիվանում, երևակայությունն է ակտիվանում եւ ավելի ամրապնդվում է այն բոլոր գիտելիքները, որոնք նա այս ընթացքում ձեռք է բերում։ Իսկ ավելի ավակ երեխաների համար կարծում եմ լավ կլինի, որ մենք այսպես ընտանեկան խաղերի, ընտանեկան ժամանցի համար ունենանք պայմաններ, շատերը օրինակ շատ-շատ են հաճախ մայրիկները նշում են, որ ժամանակ չի լինում երեխայի հետ տվյալ այսինչ բանով զբաղվելու, օրինակ միշտ ցանկանում եք երեխաներին որևիցե հատկապես դեռահասների դեպքում շատ խորհուրդ կտամ, որպեսզի դուք երեխայի հետ միասին պատրաստեք որևիցե ուտելու բան, խոհանոցում ժամանակ անցկացնեք, ինչու, որովհետև մենք այդ տարիքում խրախուսում ենք, որպեսզի երեխան լինի ինքնուրույն, կարողանա ինքն իր, այսպես ասած, հարցերը լուծի, խոհանոց ինքնակազմակերպվի, եւ այս պահանջմունքները դնելուց առաջ կարևոր է նաեւ որպեսզի երեխային մենք օգնենք, որ նա այդ բոլոր պայմաններին ծանոթանա, հասկանա օրինակազօջախ ինչպես միացնել կամ ինչպես կտրտել որևիցե միրգ կամ բանջարեղեն, եւ սրանք հմտություններ են, որոնք երեխային միշտ պետք են գալու, եւ հիմա մենք բոլորս ունենք, այսպես ասած, ճակերտավոր ազատ ժամանակ, որ կարող ենք օգնել երեխային զարգացնելու այս հմտությունները։ Ընդհանուր առմամբ կարանտինը իր դրական կողմը ունի այն տեսանկյունից, որ մենք բոլորս մի փոքր ավելի կարող ենք մեր ժամանակը եւ մեր ռեսուրսները ճիշտ դասավորել եւ ճիշտ օգտագործել։ Ինչու բոլորիս թվում է, թե ժամանակը անսահմանափակ է, այսինքն 24 ժամը մեր տրամադրության տակ է, եթե օրինակ հատուկ զբաղվածություն էլ չունենք կամ օնլայն աշխատանք չունենք, առանձնապես ինչ կա անելու, ոչ, շատ լավ կլինի, որ մենք մեր օրինակով, այսինքն երբ մենք առավոտյան ինչ որ հստակ ժամի արթնանում ենք, նաև մեր առօրյայի մեջ ունենում ենք ֆիզիկական ակտիվության ներգրավածություն, որը եւս էլի հնարավոր է տան պայմաններում իրականացնել, ներգրավել երեխաներին։ Ինչու, որովհետեւ երեխաները այս շրջանում ֆիզիկական, հատկապես նախադպրոցականների մոտ ֆիզիկական ակտիվությունը պակասում է, եւ իրենք հնարավորություն չեն ունենում, այսպես ասած, էներգիան սպառելու, ինչ է տեղի ունենում, գալիս է արդեն քնելու ժամը, երեխան չի քնում, չի տրամադրվում քնելու, ինչ անել եւ այլն։ Անպայման ֆիզիկական ակտիվության հատված ունենալ, որոշակի ամենաթեթև, այսպես նախավարժանքի սկսած, ավելի այսպես լուրջ ֆիզիկական աշխատանքներ կարելի է կատարել, մարզվել, եւ մեր օրինակով օգնել երեխաներին, որպեսզի իրենք ավելի, այսպես, ինչու՞ չէ, պատրաստ հանգիստ թեթև տանեն այս ընթացքը, եւ ինչքան հավատացեք երեխայի առօրյան լեցուն լինի, եւ ինչքան նաեւ դուք, այսպես, լեցուն լինեք այդ ամենիջով, ձեր միտքը զբաղված լինի, որպեսզի երեխայի առօրյան հետաքրքիր կազմակերպեք, այնքան ժամանակը ավելի արդյունավետ կանցնի, եւ դուք էլ չեք կենտրոնանա, թե օրինակ ինչպես, չգիտեմ, ժամերը երբ անցնեն, օրերը երբ անցնեն, որ մենք նորից սկսենք ապրել մեր բնականոն կյանքով։ Ցանկանայի նաև խոսել, ինչու է կարևոր, որպեսի ռեժիմի առկայությունը լինի երեխայի կյանքում անկախ ամեն ինչից, նաև մեզ համար, մեծերիս համար, որ մենք շուտով նորից վերադառնալու ենք եւ բնականաբար որոշակի, այսինքն քնի խանգարումները եւ այլն անխուսափելի են կամ ընդհանուր, այսպես ասած, ոչ ֆորմալ աշխատանքային միջավայրը, բոլորս սովորում ենք
մարդ ունի այդ ընդունակությունը եւ արագ հարմարվելու, որովհետեւ միջավայրում արդեն հանգ իրեն հանգիստ եւ կոմֆորտ զգալու, իսկ հիմա մենք բոլորս տանն ենք, մենք բոլորս մեզ հանգիստ ենք զգում եւ հագալու է մի պահ, որ մենք նորից վերադառնալու ենք մեր աշխատանքային միջավայր եւ պահպանել այդ ընդունված ռեժիմը, պահպանել մեր հանգստի ռեժիմը, մեր ակտիվ ռեժիմը եւս կարեւոր է։ Եվ դա նաեւ երեխաների համար, քանի որ հետո նորից երեխաները կարիք են ունենալու օրինակ առավոտյան շուտ արթնանալու եւ այդ դեպքում ինչ անել, այսինքն նորից ստրեսի ենք մենք ենթարկելու երեխային, նորից ստիպելու ենք, որպեսզի նա շուտ արթնանա եւ պատրաստ լինի գնալ դպրոց կամ մանկապարտեզ։ Ընդհանուր առմամբ սրանք այն հիմնական կետերն են, ինչի մասին ցանկանում եմ այսօր խոսել։ Կարծում եմ ջատ ավելի արդյունավետ կլինի նաև որոշակի, այսպես ասած, օրագիրներ վարել նման դեպքերում, հատկապես դպրոցական տարիքի երեխաների համար ձեռքբերումների օրագիր ունենալ, որը եւս մոտիվացիայի համար շատ լավը կլինի։ Այսինքն այս շրջանում երեխաները այդ տարիքային խմբում կարիք ունեն ոչ այսպես հատուկ ինչ-որ խրախուսանքների, ոչ այսպես հատուկ ինչ-որ միջոցների, այլ բառացի, այլ ինչ-որ միտեղ այսպես գունավոր, գեղեցիկ ձևով ֆիքսվող խրախուսանքներ կամ ձեռքբերումներ։ Դրա համար նաև մեծերիս համար է լավ կլինի, որ մենք այս շրջանը որոշակի ձևով օգտագործենք, որ բարելավենք մեր ինչ-որ հմտությունները, կարողությունները, եւ դա անենք երեխաների հետ միասին, սովորեցնելով իրենց տարբեր նոր հետաքրքիր խաղեր, վարժություններ, եւ ամեն օր դա գեղեցիկ այսպես պոստերի վրա կամ ինչ-որ ինչ գրատախտակի վրա, ինչի որ դուք կպատկերացնեք, պատրաստեք ունենաք եւ ամեն օր կամ ամեն շաբաթ նոր ձեռքբերումը ֆիքսեք։ Ինչու, որովհետեւ հետո, երբ որ օրինակ այս ամենը վերջանա, մեր բոլորի այսպես հույզերը ոչ թե բացասական կլինեն նրա հետ կապված, որ վայ, դա մի հատ շրջան էր, մենք հաղթահարեցինք, դժվար էր, տանն էինք եւ այլն, նաեւ մենք բոլորս ունենանք դրական տրամադրվածություն, որ տես, օրինակ, մենք քո հետ միասին սովորեցինք անգլերեն 10 բառ, մենք կամ միասին սովորեցինք ինչ-որ նոր հետաքրքիր ուտելիք պատրաստել եւ այլն եւ այլն։ Սա ընդհանուր տրամադրվածության տեսանկյունից շատ կարեւոր է եւ մեզ մեծերիս եւս պետք է։ Այնպես որ եղեք ուշադիր, փորձեք պահպանել ավելի այսպես ձեր ուշադրությունը, ձեր ինքնակառավարումը ավելի արդյունավետ դարձրեք եւ փորձեք օգնել երեխաներին, որ այս շրջանը ավելի հետաքրքիր անցնի։ Շնորհակալ եմ բոլորին, ովքեր ակտիվ հետևում են էջին, նաեւ հիշեցնեմ, որ ես շարունակում եմ աշխատել օնլայն խորհրդատվության տարբերակով։ Եվ եթե ունենաք հարցեր, անպայման գրեք եւ գրանցվեք խորհրդատվության, ես սիրով իրականացնեմ։ Դե ի՞նչ, շարունակեք պահպանել անվտանգության կանոնները, հաճախ լվանալ ձեռքերը եւ լինել առողջ։ Կհանդիպենք։